Պարոն նախագահ, հնարավորություն կտաք լրատվամիջոցներին։ Այստեղ ուրիշ լրատվամիջոցներ էլ կան։ Չենք կարող նկարել։ Ներկա իշխանությունները ինչ գործողություններ են արել, որոնք կնպաստեին հայաստանացիության ճանաչմանը։ Հակառակը, ամեն ինչ արել են, որ այդպիսի բան չլինի։ Ինչ եք կարողանում որևէ գործողություն ներկայացնել կարվեն։ Այո, իշխանությունից հետո այսպես տարածվել։ Արցախի հայաթափումը, բռնի զավթումը, հայոց ցեղասպանության ճանաչումը չիրականացնելու հետ որքանով է։ Հայաթափումը, բռնի զավթումը, հայոց ցեղասպանության ճանաչումը չիրականացնելու հետ որքանով եք կապում։ Լավ չլսեցի, վերջին ինչ ասի։ Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցն է եւ Թուրքիան շարունակաբար չի ճանաչում ցեղասպանությունը։ Արդյոք Արցախի հայաթափումն ու բռնի զավթումը կապում եք իրենց այդ քաղաքականությունը չդատապարտելու եւ չճանաչելու համատեքստում։ Դա իրենց նպատակն է միշտ եղել եւ այդ նպատակը այսօր էլ առօրյական է։ Մեկը մյուսի շարունակությունն է։ Դե կասկած չկա։ Ասացան նաև երեք ձեր հայտարարություն հրաժարականի կապված է Բոխերիմ ընկերոջ մասին կարգված, որը հարցեր է առաջացրել, ում է ուղղված այդ տեքստի այդ հատվածը Բոխերիմ ընկեր ասելով, ում նկատում եք եւ խմբագրման հատվածը, հա, որ տեքստի խմբագրումը մանիպուլացվել է։ Դուք կարծեմ թե լավ չեք բանարել, ընթերցել իմ հայտարարությունը։ Ամեն դեպքում այդ հատվածում է ուղղված։ Բոխերիմ Ընկերներ, հա։ Տարբեր մարդկանց, նրանք ովքեր իրենց չեզոք պահեցին, ովքեր տյանեին ինչ որ չարեցին։ Իսկ ինչ պետք է անեին։ Ինչ պետք է անեին, որ չարեցին։ Եվ անուններ չէիք ուզի նշել։ Իհարկե ոչ։